Ամերիկայի Միացյալ Նահանգներում բնակություն հաստատած Արմինկան շքեղ ծաղկե փնջով լուսանկարել հարաբերակել, իսկ դրանից գրել է հետևյալը. Եկել եմ ասել, որ սիրում եմ ձեզ։ Նշենք, որ Արմինկան հաճախ է շքեղ ծաղիկներ ստանում, սակայն նա գաղտնի է պահում, թե դրանք ում կողմից են։ Առհասարակ երկչուհին բավականին փակ է պահում իր անձնական կյանքը։ Հիշեցնենք, որ վերջերս երկչուհին Հայաստանում էր, նա արդեն տարիներ շարունակ ինչ Ամերիկայի Միացյալ Նահանգներում է բնակություն հաստատել։ Նրա տեղափոխության վերաբերյալ տարբեր ասեկոսներ էին պատտվում։ Ըստ լուրերի նա ստիպված էր վաճառել իր ունեցվածքը և հեռանալ Հայաստանից։ Այս թեմայի վերաբերյալ երկչուհին չի սիրում առհասարակ խոսել։ Հիշեցնենք, որ Արմինկան ամիսներ առաջ առաջին անգամ խոսել է եղբոր մահվան մասին։ Նա այդ թեմային անդրադարձել էր Մհեր Բաղդասարյանի տետ-տետ հաղորդման շրջանակներում։ Արմինկան նշել էր, որ շատ կապված էր եղբոր հետ, վերջինս մեծ դեր է ունեցել իր ճաշակի և երաժշտական ոճի հարցում։ Արմինկայի խոսքով եղբայրը շատ էր իր մասին հոգտանում, երկչույն եղբայրը մահացել էր ավտովթարից։ Ըստ Արմինկայի երբեք չէր կարողանա պատկերացնել, որ դա կարող է տեղի ունենալ իր եղբոր հետ, քանի որ եղբայրը հմուտ վարորդ էր։ Արմինկայի խոսքով վերջինս վատ տրամադրությամբ դուրս է եկել արթիկից, նա նաև գինով ցած է եղել։ Որքան էլ մայրը հորդորել էր այդ մեքենան չվարի, չէր լսել, ապա տեղեր ունեցել ավտովթարը։ Արմինկայի կարծիքով այս ամենն առեղծվածային է, քանի որ եղբայրը մահացել է ճիշտ նույն օրը, ինչ մորական պապը օգոստոսի 16-ին։ Ընդ որում եղբայրը գալիս էր Երևան, որպեսզի գնար գերեզման։ Ըստ Արմինկայի եղբայրը նաև պապիկի կրկնօրինակն էր։ Երկչու խոսքով եղբոր մահը շատ ծանր հարված էր, սակայն նա հավատում է հոգու գոյությանը, քանի որ միայն ինքն է իր երազում հաճախ տեսնում եղբորը, ով իրեն տարբեր բաների մասին զգուշացնում է։ Ի դեպ, այս թողարկումը Մհեր Բաղդասարյանը հեռացրել է իր YouTube-յան ալիքից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որով այնի գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։